ազգային ժողովի ցարգո փոխնախագաներ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ մի խոստովանություն անեմ այս ամբիոնից։ Իմ տպավորությամբ Հայաստանի ընդդիմադիր քաղաքական դաշտում իր ազնվությամբ ու ճշտախոսությամբ աչքի ընկնում հանրապետական կուսակցության կարծեմ փոխնախագահ Էդվարդ Շարմազանովը։ Ֆանտաստիկ կերպարա պարոն Շարմազանովը։ Բարբերաբար բացահայտում այն ամեն ինչը, ինչը հավաքական ընդդիմությունը խնամքով փորձում է թաքցնել։ Նախ պարոն Շարմազանովը խոսեց միջանցքի մասին, բացահայտելով փաստացի ընդդիմության ծրագրերը միջանցք տալու մասին, և վերջերս էլ երեք կամ առաջյոր, եթե չեմ սխալվում, Էդվարդ Շարմազանովը մի ոչ պակաս ֆանտաստիկ գրառումը արել, կմեջբերեմ երկու առանձին նախադասություն, որոնք կոնտեքստից կտրված չեն։ Հայրենիքը մշտական է ու հավիտենական, պետությունը ուշադրություն փոփոխական։ Պետության սահմանները կարող են ընդարձակվել և փոքրանալ։ Հիմա ինչի մասին այս հայտարարությունը, սիրելի գործընկերներ։ Մեր ընդդիմության համար պետությունը փոփոխական է։ Այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր են, վաղը ինչ-որ Գառածկոյ դումայի պատգամավոր կլնեն, Արմյանսկի օբլաստի, որպես այդպիսին։ Իրանց համար մեկ է, պետությունը փոփոխական է։ Այսօր մեր ընդդիմադիր գործընկերները Հայաստանի Հանրապետության եռագույնին են եռանկյուն ասում, վաղը մի ուրիշ եռագույնի եռագույն կասեն, վերևի երիզը սպիտակ, ոչ մի տարբերություն, ինչ է, պետությունը փոփոխական է, պետությունը հո հայրենիք չի, որ մշտական լինի։ Հենց սրա մասին է խոսք, այստեղ արժեբանական, հիմնական ու միակ տարբերությունը ստեղ է, սիրելի քաղաքացին է։ Մեր համար Հայաստանի Հանրապետությունը անփոխարինելի է, Հայաստանի Հանրապետության անկախությունը անսակարկելի է, իսկ ես մարդկանց համար ոչ, ու դրա մասին նրանք բացահայտ են հայտարարում, ու հետևաբար մնացած բոլոր հետևությունները ձերն են, Հայաստանի Հանրապետություն թե Արմյանսկի օբլաստ։ Շնորհակալություն։ Ձեռքով փոխնախագահ, հարգելի գործընկերներ, այսօր մի քաղաքական ուժ, որի առաջնորդը միակն է Հայաստանի պատմության ղեկավարներից, ով 2002 թվականին Քիվեստում հարցականի տակ է դրել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, առաջարկելով Ադրբեջանի նախագահին փոխանակել Մեղրին ու Արցախը։ Դրանից ավելի վառ սուտացերիցություն նախ ընտրում եմ ինձ այստեղ մի պիտակավորեք։ Հարգելի գործընկերներ, ամբողջ ֆրակցիայով ելույթի համար գրանցված է, կգաք ելույթ կունենաք, ինչ եք տեղից արձագանքում։ Խնդրում եմ վերականգնել պարոն Ալեքսանյանի ժամանակը և ցույց տալ, որպեսզի ինքը ելույթ ունենա և տեղից չարձագանքել։ Համեցեք, պարոն Ալեքսանյան։ 2002 թվականին Ռոբերտ Քոչարյանը, այո, համաձայնվել է ու առաջարկել է փոխանակել Մեղրին, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Պարոն Զաքարյան, ձեզ նախազգուշացում։ 2010 թվականին Ռոբերտ Քոչարյանի ներկայիս ու նաև այն ժամանակ դեռ թիմակիցները քվեարկել են մի օրենքի, որով ըստ Արթուր Ղազինյանի փառահեղ ձևակերպման, որը հնչեց նախորդ պետաիրավական հանձնաժողովի նիստի ժամանակ, ևս խախտել են այս օրենքով սահմանված որոշակի դրույթներ։ Ես նաև չեմ խոսում այն մասին, որ Տիկին Գրիգորյանը այստեղից խեղաթյուրելով հնչեցնում է վարչապետի խոսքերը, թե իբր հայտարարվել է, որ Սևլիջի համար կռիվ չենք տալու, այնինչ նշվել է, որ 30% համար պատերազմ չենք սկսելու, որովհետև այդ պատերազմը մեր պատկերացմամբ ողբերգություն է, իսկ ոմանց համար ընդամենը լավ մի վիդեո մատերիալ է, որպեսի նախընտրական քարոզարշավի տեսահոլովակների ժամանակ բայրակթարից նկարահանված կադրեր ցույց տան, թե ոնց են սպանվում մեր զինվորները։ Պատերազմը ձեզ համար ընդամենը վիդեոարխիվ է, սպանության վիդեոարխիվ է, որից դու կարողանաք քաղել ու դա փորձել դարձնել քաղաքական դիվիդենդ։ Դուք բայրակթարի ամբասադորներն եք Հայաստանում, որովհետև ձեր քաղաքական ուժը նախընտրական քարոզարշավի ժամանակ հայկական հեռուստաընկերություններով եթերա հեռարձակել թուրքական բայրակթարից նկարահանված կադրեր։ Դուք այդքանից հետո եկել այստեղ մեզ ինչ-որ բան եք ուզում ապացուցել, մեզ ինչ-որ հայրենասիրության դաս եք ուզում տակ։
ցեղասպանության մասին են խոսում։ Երի թուրքերի հետ կոալիցիա կազմած ուժը եկել էստեղ ցեղասպանության մասին է խոսում։ Երի թուրքերից միջև Բայրակտար, միջև Բայրակտարի ամբասադոր, սա ձեր քաղաքական հետագիծն է, ու սա դաժվածը մնալու ձեզ։ Եղամ Մանուկյան, կարծում իսկապես արժի ծափահարել ես ելույթի համար։ Հարգելի գործընկերներ, իրականությունից զատ այլ բան չի ասում ես մարդը, համեցեք, պարոն Մանուկյան։ Հարգելի գործընկերներ, Վագն Ալեքսանյանը ընդամենը նշեց, որ քարոշչական տեսահոլովակի մեջ կան Բայրակտարից հայկական զինվորների խոցող կադրեր, եթե որևէ մեկը սա վիրավորական է համարում, ապա չզետեղեիք այդ կադրերը ձեր քարոշչական նյութերի մեջ։ Եվ խնդրում եմ, հարգելի գործընկերներ, հարգենք միմյանց, եթե ինչ-որ մի բանից վիրավորվել եք, փաստ արձանագրել, գնացեք հարցրեք, որտեղ է տեսել այդ փաստը, թող ձեզ տա այդ փաստը, եթե վիրավորականը ջնջեք, ինչ ասեմ, բայց մարդը փաստն է արձանագրում։ Խնդրում եմ, որ բան չանենք, տեղից ինչ չհուշեք, թե ինչն է վիրավորանք, ինչը չէ։ Իսկ այ երբ որ դուք ասում եք, որ սուտ է, այ դա կարող է լինել վիրավորանք, եթե չեք կարողանում հիմնավորել։ Եվ խնդրում եմ, Տիկին Գյուրեղյան, ինչ չսովորեցնել նիստվարել, եղել են արձագանքներ, եւ ես այդ արձագանքներին պարտավորեմ պատասխանել, որպեսզի լարվածություն չստեղծվի։ Եվ խնդրում եմ, հարգելի գործընկերներ, կորեկտության սահմանները պահպանել, ինձ չսովորեցնել նիստվարել, ես նիստը վարում եմ այնպես, ինչպես ինձ կանոնակար կորենքով նախատեսված է։ Հարգելի պարոն Մանուկյան, խնդրեմ ձեր ելույթի ժամանակն է։ Սիրելի արենակիցներ, հիմա չգիտեմ էլ ինչ ասեմ։ Իրականում ասեմ ձեզ անկեղծ, ամեն քայլափոխի մեր հայրենակիցներին փողոցում հանդիպելիս, երբ որ խոսում են ազգային ժողովի մասին, մի անուն կա, որ պարբերաբար հիշատակում է։ Նայեք, գիտեք, այնքան դժվար է 9 տարեկանում Քիվեստի մասին կարդացած մարդու ինչ որ փաստարկներ բերել, բան անել։ Բայրակտարի մասին է, որ խոսում են, անոթաչու մի տեսակ ինքնաթիռներ կան, կոչվում են կամիկաձե, հարվածում են, բայց իրենք էլ են պայթում։ Հիմա տերաբաշխումա տվել են կամիկաձեի դեր, թող յոլա տանի, էլի։ Հարգելի հայրենակիցներ, տեղից մի արձագանք, հարգելի հայրենակիցներ, իրականում այս նախագիծը մի քիչ խելագարության կանխավարկածից է, թե կարող է պատահել արդյոք Հայաստանում, որ որևէ մեկը մեր տարածքային ամբողջականության, մեր ինքնիշխանության դեմ հրապարակային արտահայտություն անի, ելույթ ունենա, կամ մի ձևակերպում Օվերտոնի պատուհան, երբ որ անընդունելի գաղափարը սկսում է քննարկվել, ավելի է տարածվում, և վերջում արդեն դառնում է նաև հանրային տրամադրություն։ Նայեք, մի քանի տարի առաջ թերևս կարելի էր ասել, իմաց չկա այս նախագծին, բայց Օվերտոնի պատուհանով այլևս Հայաստանում ազատ քննարկման հայտարարությունների առարկա են դառնում։ Արցախի անկախություն 3 տարի առաջ, սիրելի հայրենակից, կմտածեին, որ ազգային ժողովի դալիճից, ազգային ժողովի պատգամավորը իրեն կարող է թույլ տալ կասկածի տակ դնել Արցախի ինքնիշխանությունը, իրեն կարող է թույլ տալ ամենավերջի թերքաբարո ձևով արցախցուն վիրավորել, կարող է պատկերացնել, որ 3 տարի առաջ, որ այսօր կարող է գալ Հայաստանում հասնել մի տեղ, ինչպես Թևանյան Անդրանիկն է ասում, որ երկրի վարչապետը զբաղեցնող անձը այլևս իր հայտարարություններով կասկածի տակ դնի Հայաստանի Հանրապետության պարտականությունը ցեղասպանության միջազգային ճանաչման օգտին։ Սիրելի Տավուշցի հայրենակիցներ, կարող եք պատկերացնել, որ գալու է մի օր, ազգային ժողովի պատգամավորները փորձելու են ինչ-որ հիմնավորումներ բերել, որ գիտեք, այս կամ այն Տավուշի գյուղում ադրբեջանցիներ են և ադրբեջանական է։ Այս ամենի համար է այս օրենքը, խելագարության կանխավարկածով, բայց ամեն ինչ այլևս մեր երկրում տեսել ենք։ Վաղը վտանգվելու է նույն մեր տարածքային ամբողջականությունը, որովհետև այս բոլոր փաստերը գալիս են ասելու, քանի այս քաղաքական մեծամասնությունը կա ամեն